Ադանա քաղաքում Օսմանյան կայսրության ամենամութ օրերին սկսվեց ողբերգություն, որը հիմք հանդիսացավ հայոց ցեղասպանության։ 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաժանաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին։ Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոչռագործները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված։ Սա է պատմությունը։ Հետապնդվողները հրաժարվեցին իրենց կյանքից և իրենց տեղը գտան Աստծո մոտ հավիտենական կյանքում։ Եթե նույնիսկ աշխարհը մոռանա, Աստված կհիշի նրանց չարչարանքները։ Նրանք այլևս չեն չարչարվի, քանզի Աստծոմյան որդին Հիսուս Քրիստոսը, որը մահացավ ու համբարձվեց, կլինի նրանց հովիվը և կուղեկցի դեպի զուգալ աղբյուրները ու կմաքրի արցունքները նրանց աչքերից, և նրանք փարվելով Աստծո գահին կերքեն Աստծո երգը, եղել է, կա և միշտ կլինի։